Ողջ չէին, քեզ հետ կրկին ես եմ Քրիստինան, եթե դու որոշել ես դառնալ մատնահարդար, եթե քեզ հետաքրքրում են մատնահարդարման հետ կապված հարցերը, արդյոք, օրինակներ, ինչի համար գելակը չի պահպանվում, ֆրնչի հետ կապված հարցեր, դիզայնի հետ և այլ մանրամասն հարցեր քեզ հետաքրքրում են, ապա այս տեսանյութի ներքևում դիր լայք և գրիր քո հարցը, որպեսզի մոտակա մեկ շաբաթվա ընթացքում տեղադրեմ հարց ու պատասխան երկրորդ մասը և այնտեղ քո հարցը նույնպես տեղ կգտնի։ Ցանկանում եմ ձեզ տեղեկացնել, որ այդ հարց ու պատասխանը լինելու է մանրամասնորեն, այսինքն ոչ թե թռուցիկ կարճ և կոնկրետ են պատասխանելու այդ հարցերին, ոչ, լինելու է մանրամասն ինֆորմացիա հենց ձեր հարցերի վերաբերյալ։ Բոլոր աղջիկների նամակներին պատասխանելու եմ, այնպես որ բաժանորդագրվիր իմ YouTube-յան ալիքին, գրիր քո հարցը և իհարկե դիր լայք, ինչու նաև ոչ դիզլայք, եթե այսօրվա համար այսքանը ցանկանում եք տեղեկացնել, որ լինելու է հարց ու պատասխան, որպեսզի հենց քո հարցին նույնպես անդրադառնամ և դու իմանաս քո կատարված սխալները և դառնաս ավելի լավ մասնագետ։ Այսօրվա համար այսքանը, շնորհակալ եմ։